Քարահարկսկայական կառույցում ժամանակին ասեղ գցելու տեղ անգամ չի եղել։ Մշակույթի տունը մշտապես մարդաշատ էր։ Երկի բարի խմբակներ, կինոդիտումներ, խաղասրահներ, Տուֆաշենի մշակույթի տունը տարածաշրջանում լավագույնն է եղել։ Ավտարիներին ամենալավ միջոցառումներն են կազմակերպել։ Ամբողջ շրջանում եթե գրադարանների մարդ էր գալիս, ուրեմն մեր գյուղն էր պարտադիր ընտեսասրահով ամեն ինչով, բայց մի խայտառակ վիճակ։ Մալտավիայից եկել են, Լեննագանից եկել են, Արտիգից եկել են, էլի ուրիշ գյուղերից թատրոն են տվել, Արև Բաղդասարյանը նույնիսկ մեր մոտը եկել են ժամանակ, շատ աշխույժ, լավ ժողովուրդը, հիմի ուր է մարդ գյուղը։ Այս ճանապարհների պատճառով մարդիկ չեն մտնում գյուղը։ 300 տեղանոց դահլիճը պահպանվել է այնպիսին, ինչպիսին նախկինում էր։ Նստարանները թեև հին են, բայց վնասված չեն։ 1998 թվականից մշակույթի տունը ղեկավարող Վերա Հարությունյանը մեծ ջանքերով է պահում շենքը, բայց այլևս պայքարել քայքայման դեմ անզոր է։ Ջանք թափելով, ըստ ցեղից ընդերից բերելով, սարկելով, շինելով, բայց դես ագումբին խո մենք չենք գրա։ Ինքան հնաբանեն են, որ ինքը կարուցվի, պատուհանները շատ, որ կողմը նայես կպատուհանի։ Աբագիները կոտրվում են, ցելաֆոն զարգելով հոգե կստուս էիք։ Մինչ նախորդ տարի տուֆաշենցիները վերջին զանգն էլ դահլիճի հսկայական բեմին էին կազմակերպում, բայց վերջին ժամանակաշրջանում քարաթափում է սկսվել, շենք ոտք տնելն արդեն վտանգավոր է։ Հիմա չեն կարողանում կատարել, որովհետև ասեք տեսակ ինչպիսի վիճակում է գտնվում մշակույթի տունը։ Քանով որ դպրոցը դալիճային պայմաններ չուներ, մենք մեր վերջին զանգը և միջոցառումները, մի շարք միջոցառումներ կազմակերպում ենք տվյալ դալիճում, բայց այս վերջին 5-6 տարիների ընթացքում չենք կարողանում կազմակերպել, վտարային վիճակում է գտնվում։ Շենքը 98 թվականի կարգդից հետո ուժեղ կարգուտ տեղած ու այս ազբես չիֆերները լրիվ կոտրվեց, հնարավորություն է չեղավ, որ սենք սարկվիր, կուլտուրայի տունը մնար իր տեղում։ Նստարանները պապանել եմ, սենք ինքը փոփոխված բաներ չունի, տեղեր չունի, բայց խո ես ամբի բանի տակը ինչ գրամ են է, անձրևի, անձրևից աշեպադերը սաղ պուլ են եգ է։ Երբևէ նախագիծ նախահաշիվ չի կազմվել, թե մշակույթի տան վերանորոգման համար ինչքան գումար է անհրաժեշտ։ Նվազագույնը 70-ից 80 միլիոն դրամ է պետք, որ շենքը փրկվի կործանումից։ Համանք այդ հնարավորությունները չունի, էլի վերանորոգ է, հիմնանորոգ է, ինքը գտնվում է վտարային վիճակում, հիմքից հետ խալխելված է, դիմել ենք մի քանի անգամ, ուղղակի այս վերանորոգման գումարը այնքան շատ է, որ երևի թե չկարողանանք էլի հիմնանորոգել, վերանորոգել։ Մշակույթի տան աշխատակիցները դեռ շարունակում են իրենց գործը, թեև կառույց ոտք դնող չկա, բայց իրենք չեն դադարում աշխատել, հույսով, որ երբեմնի շքեղ կառույցը նոր կյանք կառնի ու կծառայի իր նպատակին։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։